Ես միջև վերջը օրը մտածում էի, որ մենք դուրս չենք գա։ Նույնիսկ հակարի կամուրջը հասած ասել եմ, ես հետ եմ դառնում։ Բայց ել որտեղ հետ դառնանք, չէ, միշտ, մինչև վերջի վարկյանը ես չեմ հավատել, որ մենք պիտի դուրս գանք Արցախից, Արցախը թողնենք, ոչ։ Մենք շատ ենք սիրում մեր հողը, մեր ջուրը, մեր երեխաների արյունը այնտեղ թափածս, չենք կարա թողնենք, որ մենք դուրս գանք, մենք պիտի մնայինք, պահպանենք, պահենք, բայց դե չթողեցին։ Չին ընտանիքը, որ մասնակցեցինք վերջին զանգին։ Մենք ընտանիքով ենք, քույրս է, իր երեխաների հետ, էսե մենք ենք ընտանիքով, իրաց դա զղեկնում է, ուզում ես, սե իրաց դա սարանը, դա զղեկը, հոյակապ դա զղեկ, շատ, նման դա զղեկ չկա, երևի Ստեփանակերտում լավագույներից լավագույնը մեր Նավելը Բինյամինովն է, ճիշտ ասած իմ աղջիկս է մի ամիս առաջ եկել, մինչև մեր դուրս գալը վարձով տուն էինք վարձել, որ գա սովորի, ինքը Արցախի Հանրապետության ոսկի մեդալակիր, ու դա եղավ վերջին զանգը Արցախում, իսկականից որ վերջին շրջանավարտները ու վերջին ոսկի մեդալակիրը, այդպես էլ մեդալը չստացանք Արցախի Հանրապետությունից, մնաց Երևանի կրթության նախարարությունում, հիմա պիտի մեզ հավաքեն, գնանք մեր աղջկա ոսկի մեդալը այստեղից ստանանք, պիտի մեր երեխաները սովորեն, քանի որ հույս ունեմ, որ կարող ամի օր նորից վերադառնանք Արցախ, մեր Արցախի Հանրապետության երեխաները, քանի որ բոլորը կիրթ են, գրագետ են, մեզ պետք են կիրթ ժառանգներ, հետնորդներ, որպեսզի կարողանան երեխաները հետագայում մեր այս սերունդը կարողանան ինչ-որ մի բան անել, որպեսզի մեր երեխաները մեր Արցախը նորից հետ բերեն խելքով։ Ես ճիշտ ասած այդ բնակարանի կահույքի բանի մասին չեմ էլ մտածում, երևի լեզուս պատել չկա, որ ասեմ, Արցախում թողել ենք մեր զոհված զինծառայողների գերեզմանները, մեր այդ երեխաներին, ովքեր պայքարել են, բայց ստացվեց այնպես, որ չկարողացանք պահել մեր Արցախը, իմ աչքին ոչ մի բան չի երևում, տուն, բան, նորից կստեղծենք, բայց այն մայրերը ինչ ասեն, որ իրենց զավակներին թողել են այնտեղ, չեն կարողանում էլ գրկեն, իսկ տունը, տեղը, դա, այդ գույքը, դա երկրորդական է, ճիշտ է, թողել ենք, հա, ստեղծել ենք, արարել ենք, մենք 20 թվականից հետո վերանորոգեցինք մեր բնակարանը, ամեն ինչ թողեցի, բայց իմ աչքին չի երևում, որովհետև մենք կորուստներ ունենք։ Ինչ է ձեզ ուշ տալիս մնալ, չհուրանալ, չհուսալքվել։ Չգիտեմ, չգիտեմ, չեմ կարողանում ասել։ Ոչ մեկը չէր ուզում իր տնից դուրս գալ։ Եղել ասոված ենք մնացել, հաշ չի եղել, ուտելիք չի եղել, վառելիք չի եղել, լույս չի եղել, գազը վաբշե չկար, շատ վատ վիճակում էինք մենք, ինչ արած։ Մենք տարահանված էինք, նոր մարաղայ ենք մնում, Մարտակերտում տուն էինք լիլ վարձում, մարաղայ դե տունը թողել ենք, հետո Մարտակերտ ենք էլ թողել։ Կրակոցների օրը հիշում եք։ Հա, աբեդի վրանա էլի սկսել, այդ բավշե իրանք առավոտն են սկսում, էդի աբեդի վրա սկսել են էլ, հենց է, քուրերս բավշե մի քուրս նոր տունը առել, թողելա դուս եկել, բանա վեց երեխայով, հիմա սաղնված դե եկել են։ Բլոկադայի մեջ ո՞նց վերապրեցիք, ո՞նց դիմացաք, ինչ տենց ուշ տալիս։ Դե համոզված ենք, որ էդի կպրծնի էլի, էդի շուտ կպրծնի, սաղել տենց էին, հույս ունեին, որ պրծնելու է էդի։ Հերես ոչն լեղա էլի բանա թաղած, սաղ էդի չենք կար արդեն բանանենք, էլ վարձում ենք բանանում, տուն ենք շարում, որ մնանք, էլ տուն չկա,
բարեկամների մոտ եք մնում։ Здравствуйте, меня Александр зовут, я являюсь председателем общественной организации «Добро, общее дело». Мы осуществляем помощь вынужденным переселенцам из Арцаха. Я обращаюсь к общественности и прошу наших московских братьев, мы вот из России приехали, приехать сюда и помочь нашему народу. Если вы это слышите, не ждите, можете через МИКУ, можете самостоятельно, можете через «Добро, общее дело», приезжайте, помогайте. Да я вам так скажу, вы даже не представляете, насколько здесь глубина процесса идет. Люди уезжали просто с одними сумками, у них даже на кармане денег нету. От начала до конца им все нужно. От носков, кроссовок, одежды, не знаю, кончаю этими личными гигиенными вещами. Вот даже женщина пришла, получила гуманитарную помощь, она не может отнести, у нее нет денег на такси. Этим мы тоже помогаем, это не проблема. Но я хочу, чтобы люди понимали, что эти люди... победители, они встали просто со всеми вещами и ушли. Вот в этом моменте мы должны всячески помогать. Жилье нету ни у кого. Кто по родственникам разошелся, те молодцы. У кого нету, они бедные, ищут себе квартиры.